Վերկներգացնենք, որ այսօր բարոն կոմանդերին, բարոն Ռամանատարին մահվան օրն է, ինքը ընկել է տոնաշենում հունիսին 21-ին, և ամեն տարի մենք ավակվենք, որպեսի իշենք անշուշտ իրեն իշենք և իշենք մեր բանակը, որ ատկան աշխատանքները դարավ Արցախում, Լեոնիդի նպատակ, հիմնական նպատակը Քելբաջաղ ազատագրերն է, և մենք իր պատիվով մենք ատկոծողությունը կատարեցինք և ազատագրեցինք Քելբաջաղը։ Մենք հիշում ենք անշուշտ մանրամասներ, հատուկ ռեժիմ ես կազմակերպեցի մեր բանակին մեջ, որովհետև մեր հիմնական խնդիրը առողջ և ուժեղ զինվորներ ունենանք։ Բանակը մինակ և մինակ առնա ոտքի էլ լա, եթե առողջ և ուժեր զինվորներ կունենա։ Այդոր համար հատուկ ռեժիմ ունեինք, առավոտ 6-ին մենք գսկսինք բարաբունքները և գրպատայեր, որ իրիկունները, կոծողությունները գմտնեինք, ու դեմ ասեմ, որ անընդ չկա մեր մոտ մեկ հատ զինվոր, որ սպավաշ չէր։ Ամեն մեկը ուներ իր աշխատանքը տանել, իր պատասխանատվություն, իր առաքելություն, և այդպես մենք կրտայինք զարգանալ և ուժեղանալ։ Այդ իմաստով է, որ մենք գրցանք մի քանի քյուղեր ազատագրեր, դարաստներ ազատագրեր, և ինչպես որ իմացաք, մենք արդեն մեր պետականությունը ուժեղացնել։ Մենք պետք էր ամբողջ Հայաստան պետության, ասենք թե հիմնավորված Արևմտյան Հայաստանի, այդ պետության ամբողջականությունը իրականացնել և պաշտպանել վերջը։ Այդ նպատակն է ազատագրական բանակը, ազատագրելու բանակն էր, և մենք միտք ունեինք և միտք ունինք նորեն կշարունակվի ազատագրել մեր ամբողջականությունը, որովհետև առանց մեր ամբողջականությունը մենք չենք կարող գոյատևել, չենք կարող զարգացնել, չենք կարող մեր ժողովուրդը միավորել, մեր ժողովուրդը միավորելու համար հայրենիք պետք ունենք։ Եվ ներառյալ անշուշտ Արևմտյան Հայաստանը, Լեոնիդի նպատակի մեկը Արևմտյան Հայաստանն է, դրա համար մենք իրեն գողք էինք, որպես Արևմտյան Հայաստանի զավակներ։ Այդոր համար այսօր գմիանանք, բոլոր ազատագրական բանակի կամավորները գմիանան, և վերջը կերտանք Լեոնիդի կերեզմանը, որպեսի իշենք մեր Ռամանատարին։